Հասկանալի է, որ Ռուսաստանը չի բավարարել Հայաստանի սպասելիքները պատերազմի ժամանակ եւ դրանից հետո։ Ինչպես եք դուք արդարացնում Ռուսաստանի հետ սերտ կապերը կամ վստահությունը։ How can you justify having close relationships or trust with Russia going forward? Նախ չեմ կարծում, թե ձեր հարցի մեջ ձևակերպումը, թե ինչով եմ ես արդարացնում մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, նույն հարցը կարելի է տալ ցանկացած ուրիշ երկրի մասին։ Ինչպես եք դուք արդարացնում որևէ ուրիշ երկրի հետ ձեր լավ հարաբերությունները այն պայմաններում, երբ Լեռնային Ղարաբաղում խախտվում է մարդու իրավունքները, հումանիտար ճգնաժամ է, էթնիկ զտումներ են նախապատրաստվում, իսկ այդ երկրները պատշաճ ռեակցիա չեն տալիս։ Նույնիսկ այն երկրները, որոնք մարդու իրավունքները, ՄԱԿ-ի կանոնադրությունը եւ այլն ժողովրդավարությունը համարում են էթնիկ հանդուրժողականությունը համարում են առաջնահերթություն իրենց համար։ Հիմա մենք ուզում ենք ասել, որ աշխարհի բոլոր երկրները կամ բոլոր այն երկրները, ոնց հետ մենք ունենք լավ հարաբերություններ, մաքսիմալը անում են, որպեսզի Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը հաղթահարվի, ուղիղ ձեզ ասեմ, ոչ, ամենատարբեր պատճառներով։ Մեկը գազա գնում, մյուսը նավթա գնում, երրորդը իր բանկային համակարգի մասին է մտածում, չորրորդը այլ խնդիրներ ունի, բայց որ մյուս կողմից էլ ասեց ոչինչ չեն անում, դա ճիշտ չի։ Ես չեմ կարծում, որովհետև մենք չենք խոսում ուղղակի քաղաքական հիմա, քաղաքական կամ ազգամիջական կոնֆլիկտի մասին։ Մենք խոսում ենք ցեղասպանության, արդեն ոչ թե նախապատրաստության, այլ ընթացող պրոցեսի մասին։ Որովհետև ձեզ հայտնի ոչ մի ցեղասպանություն, այնպես չի եղել, որ մի օր արթնացել են ու սկսել են կոտորել։ Հա գնանք աշխարհին ամենահայտնի ցեղասպանության պատմության հետևից, հոլոկոստի հետևից։ Չէ, Հիտլերն եկավ իշխանության հաջորդ օրը թուրը հանեց ու սկսեց փողոցներում ընկնել հրեաների հետևից։ Ոչ, դա տարիներ է տևել, պրոցես է տևել, որը շատ ընթերնելի և կանխատեսելի է։ Դա արտահայտվել է հռետորաբանությամբ, դա արտահայտվել է քաղաքականությամբ, հիմա Լեռնային Ղարաբաղում գետո է ստեղծվում։ Բարիս բուն իմաստով, այս որ ասում եք, էլի եմ ասում, տերմինները երբեմն մենք չենք բան անում, չենք հասնում հասկանալիության մակարդակի, մենք մարդկանց տարից ենք վերնագրել, այդ բան, հումանիտար ճգնաժամ, մեր լսարանի ինչ որ մի տոկոս բոլոր մանրամասներով հասկանում է դա ինչա, բայց մեծ մասը չի հասկանում, որովհետև դա իր գործը չի, հումանիտար ճգնաժամ, ինչա հումանիտար, ինչա ճգնաժամ, բայց այսօր Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանը գետո է ստեղծում, որնա միջազգային հանրության արձագանքը։ Բանն էլ Ռուսաստանում էլ մեզ ասում են, ինչով եք արդարացնում ձեր լավ հարաբերությունները արևմուտքի հետ։ Էտա ձեր ակնկալիքը իրանցից, որ մի հատ կիսագոր հայտարարություն անեն, որ Լաչինի միջանցքը պետք է բացվի։ Հա, Լաչինի միջանցքը պետք է բացվի։ Արդարադատության միջազգային դատարանը կայացրել է որոշում, դեռևս հուլիսի ներողություն եմ խնդրում, փետրվարի 22-ին։ Այդ որոշումը, որը միջազգային գերագույն ատյանն է եւ որի իրավազորությունը իմիջիայլ Ռուսաստանը ոնց որ այդքան էլ լավ չի ճանաչում, միջազգային, ոչ ռուսաստանյան միջազգային հանրության գերագույն ատյանն է։ Ռուսաստանը մեզ էլ ասում է, «Էտա ձեր ակնկալիքը արևմուտքի»։ Այդ որ այդքան սերտ հարաբերություններ եք հաստատում Եվրամիության հետ, մյուս գործընկեր, ձեր ակնկալիքը ասինքն էդ են, որ բանի ենթադրենք, շաբաթը մի անգամ կասեն Լաչինի միջանցքը պետք է փակվի, ներողություն, բացվի, շնորհակալություն ստեսություն։ Նույն ձև, ինչպես արևմուտքի հետ ենք մեր հարաբերությունները արդարացնում, նույն կերպ է Ռուսաստանի հետ, որովհետև ինչպես արևմուտքի տրամաբանությամբ, որոշ շրջանակների տրամաբանությամբ են մեր հարաբերությունները չարդարացված Ռուսաստանի հետ,
որովհետև Ռուսաստան իր ոչ բոլոր պարտավորություններն է կատարում եւ ոչ բոլոր ակնկալիքներն է մեր բավարարում լինել Ռուսաստանը մեզ ասում են արևմտքի մասին։